Վարյերեկո հորիզոնը շարունակում է աշխատանքը։ Վերջին օրերին Ադրբեջանի պաշտոնական աղբյուրները վերսկսել են Հայաստան-Ադրբեջան պետական սահմանին Հայաստանի զինված ուժերի կողմից հրադադարի ռեժիմի խախտման մասին հրապարակումները։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հերքել այդ տեղեկատվությունը։ Չնայած դրան, ադրբեջանական աղբյուրները շարունակում են նմանատիպ հրապարակումները համեմելով աշխարհաքաղաքական բնույթի շեշտադրումներով։ Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմը վերահաստատում է հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի և կամ այդ մասին տեղեկությունների հետաքննության Հայաստան-Ադրբեջան համատեղ մեխանիզմ ստեղծելու իր առաջարկությունը։ Վերահաստատում ենք Հայաստանի կառավարության հավատարմությունը խաղաղության օրակարգին, արդենից ձեռք բերված հրապարակային պայմանավորվածությունների շրջանակներում, ասվում է վարչապետի աշխատակազմի տարածած հաղորդագրությունում։ Լոնդոնում Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզյանը մասնակցել է կլոր սեղան քննարկման Միացյալ Թագավորության ռազմավարական հետազոտությունների միջազգային ինստիտուտում փորձագիտական շրջանակների ներկայացուցիչների մասնակցությամբ։ Նախարարը հանգամանալիս ներկայացրել է Հարավային Կովկասում առկա անվտանգային իրավիճակն ու հարևանների հետ հարաբերությունների կարգավորման ուղղությամբ վերջին զարգացումները։ Նախարար Միրզյանն ընդգծել է տարածաշրջանում կայունության ու հարատև խաղաղության հաստատման հարցում Հայաստանի տեսլականը և դրա կյանքի կոչման ուղղությամբ իրականացվող քայլերը։ Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի համատեքստում Արարատ Միրզյանն ընդգծել է սեղմ ժամկետներում խաղաղության պայմանագրի կնքման կարևորությունը։ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը ներկայացրել է նաև խաղաղության խաչմերուկ նախագիծը և միջազգային գործընկերների արձագանքը։ Եվրամիությունն առաջին անգամ խաղաղության եվրոպական հիմնադրամից Հայաստանին կտրամադրի 10 միլիոն եվրո։ Հայաստանի Հանրապետությանն աջակցելու համար տրամադրվելիք օգնության նպատակն է բարձրացնել Հայաստանի զինված ուժերի նյութատեխնիկական կարողությունները և նպաստել ճգնաժամային և արտակարգ իրավիճակներում խաղաղ բնակչության պաշտպանության բարելավմանը։ Որոշումը կայացվել է Հայաստանի հետ Եվրամիության գործընկերության շրջանակներում և ուղղված է Հայաստանում և Հարավային Կովկասում խաղաղության, կայունության և բարգավաճման խթանմանը։ Այն նաև նպատակ ունի բարձրացնել Հայաստանի դիմադրողականությունը, արագացնել զինված ուժերի փող գործունակությունը հետագայում երկրի կողմից միջազգային, այդ թվում Եվրամիության կողմից կազմակերպված ռազմական առաքելություններին ու գործողություններին հնարավոր մասնակցության դեպքում։ Ըստ որոշման, աջակցությունը թույլ կտա գումարտակի չափով ստորաբաժանման համար ապահովել լիարժեք վրանային ճամբար։ Եվրամիության արտաքին և անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեֆ Բորելի խոսքով Հայաստանի հետ երկկողմ հարաբերություններում անվտանգությունը կարևոր տարր է։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզյանը ողջունել է Հայաստանի աջակցության տրամադրման և վիզայի ազատականացման երկխոսության մեկնարկի վերաբերյալ Եվրամիության արտաքին գործերի նախարարների մակարդակով կայացված պատմական որոշումները։ Սա Հայաստան-Եվրամիություն գործընկերության շատ կարևոր հանգրվան է, գործընկերություն, որը խորանում է հիմնված ընդհանուր արժեքների և սկզբունքների, ինչպես նաև կայունության, խաղաղության և բարեկեցության տեսլականի վրա։ Անկեղծորեն շնորհակալություն եմ հայտնում Եվրամիության կառույցների և անդամ երկրների իմ գործընկերներին, ասված է հաղորդագրության մեջ։ Ժողովրդավարական ուժերի հարթակը հանձինեց Հանրապետություն, հանուն Հանրապետության, Հայաստանի Եվրոպական կուսակցությունների և քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների նախաձեռնում է Եվրամիության Հայաստանի անդամակցության հանրաքվեի վերաբերյալ համապետական ստորագրահավաք անցկացնելու գործընթաց։ Հարթակում ներգրավված ուժերի ներկայացուցիչներն այսօր Երևանի Եվրոպայի հրապարակում ասուլիս են հրավիրել։ Հայաստանը, Վրաստանը, Մոլդովան էլ Եվրոպայի մաս են և մենք Եվրոպային պետք ենք, որովհետև մենք իր մասն ենք ու որովհետև մեկը չի կարող ասել, թե մարդու մարմնի ձեռքը ինչի է մարդում պետք, որովհետև պետք է իր մասն է։ Եվ այս առումով մենք գտնում ենք, որ այն հիմնական արգումենտը, որը կարող ենք ներկայացնել մեր իշխանությանը, որ մեր պահանջը հիմնավոր է, դա ժողովրդի քվենը, 50,000 ստորագրություն հավաքելը, ներկայացնել ազգային ժողովին, որ այ մենք այն ինչ որ ասում ենք, դա հիմնավոր է և մեր ժողովրդը դա ուզում է։ Մենք հասկանում ենք, որ 50,000 ստորագրություն հավաքել է, այն էլ մեր օրենսդրության պայմաններում, որը շատ խստացրել է, որը պիտի արվեն պետական հաստատություններում, լիազոր ներկայացուցիչների ներկայությամբ, բավականին բարդ խնդիր է, բայց մենք համոզված ենք, որ մեր ժողովրդի, մեր ընտրողը 2 միլիոն ընտրողի մեջ միանշանակ 50,000 մարդ կա, որը կուզենար, որ Հայաստանը անդամակցեր Եվրոմիությանը, ուղղակի այդ մարդուն հասնել է պետք ստորագրելու համար։ Դրա համար մենք նախաձեռնել ենք այս գործընթացը, մենք հույս ունենք, որ օգոստոսի առաջին կեսին կհասցնենք ձևավորել
թե նախաձեռնող խումբը, թե ԿՀ-ից փաստաթղթեր վերցնելը, եւ այս ամառվա շոկին ու աշտան սեպտեմբերի կեսերին կգանք ձեր մոտ տունետուն ձեզ խնդրելու համոզելու, որ ստորագրեք այդ փաստաթուղթը։ Մեր ըստ էության բազային քաղաքակրթական հիմքն ենք հիմա ամրագրում, եւ որին պիտի հաջորդի իհարկե երկկողմ ձևաչափով հարաբերությունների ռազմական, ռազմատեխնիկական, ռազմավարական հարաբերությունների հաստատում մեր բարեկամների, դաշնակիցների հետ, եւ սա վստահ եմ, որ այս ընթացքը միայն ավելացնելու է Հայաստանի կարողությունը, միայն փոխելու է Հայաստանի, բարձրացնելու է Հայաստանի քաշային կարգը ոչ միայն տարածաշրջանում, այլև աշխարհում, եւ Հայաստանը շատ ավելի ուժեղացած է կարողանալու դիմակայել այն մարտահրավերներին, որոնք տեսանելի ապագայում մեզ ուղակի անխուսափելիորեն առաջ են գալու, եւ բնականաբար ավելի երկարաժամկետ կտրվածքով Հայաստանի հարատեվությունը ինքնիշխան հարատեվությունն են երաշխավորելու։ Մենք հրավիրել ենք ձեզ Եվրոպայի հրապարակ կոչվող այս փոքրիկ տեղը, որը մոտավորապես 1000 քառակուսի մետր է։ Միասին մենք կդուայնենք այդ տարածքը, կհասնենք այն առնվազն 29,000 եւ ավել քառակուսի կիլոմետր, որովհետև Հայաստանը Եվրոպա է, որովհետև Հայաստանը Եվրոպայի գլխավոր սյուներից մեկն է, միշտ այդպես է եղել, հազարավոր տարիներ է այդպես եղել, եւ հիմա, երբ ողջ աշխարհը եւ Եվրոպան նայում են մեզ, մենք ընդամենը պետք է հաստատենք դա, այո, Հայաստանը Եվրոպա է, եկեք ասենք դա միասին, ասենք դա հանրաքվեով, որը մենք պայմանականորեն անվանում ենք Եվրոքվե։ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Ժողովուրդը գերագույն սուվերենն է։ Իշխանությունը ինքն է տիրապետում եւ պատվիրակում է ղեկավարել արդեն տարբեր քաղաքական ուժերին։ Այսօր կա հանրային պահանջ եւ մենք դրանց տեղյակ ենք, եւ հանրության բացարձակ մեծամասնությունը կողմնակից է, որպեսզի Հայաստանը դառնա Եվրոմիության անդամ։ Եվ Հայաստանի Հանրապետության քաղաքական եւ քաղաքացիական ուժերի խնդիրն է այդ հանրային պահանջը իրացնել։ Ամեն մեկը պետք է անի իր գործը։ Եթե իշխանությունը համարում է, որ հանրաքվե կազմակերպել է իր այս պահին նպատակարմար չի, որից մենք չգիտենք, էլի եմ ասում, հստակ համաձայն է մեր գործընկերների հետ, պարոն Սարգսյան արդեն նշեց, հստակ ուրեմն իշխանության առաջի դեմքի մակարդակով մերժում չի եղել, բայց ամեն դեպքում անկախ նույնիսկ դրանից, եթե կա այդ հանրային պահանջը, ինչ որ քաղաքական ուժեր, հասարակական ուժեր պետք է այդ հանրային պահանջը իրացնեն։ Մենք այդ իրացման մասին հրճակում արել ենք դեռ 1 ամիս առաջ։ Հույսով, որ իշխանությունը կմիանար այդ առաջարկին եւ համախոհությամբ այս գործընթացը կիրականացնենք հանրաքվեի կազմակերպման, եւ դեռ հույսը չենք կտրել, որ իշխանությունը ամեն դեպքում կմիանա եւ ազգային ժողովում, երբ որ 50,000 ստորագրությամբ մեր հանրությունը կներկայանա եւ կառաջարկի այդ գործողությունը իրականացնել հանրաքվեի, իշխանությունը ականջալուր կլինի եւ կկազմակերպի այդ հանրակրթան։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է ելել Լիտվայի վարչապետ Ինգրիդա Շիմոնիտեին պաշտոնում վերանշանակվելու առիթով, բարձրեմ գնահատում Հայաստանում իրականացվող ժողովրդավարական բարեփոխումների գործընթացին, ինչպես նաև Հայաստան-Եվրամիություն գործընկերության հետագա զարգացման աջակցելու գործում Լիտվայի պատրաստակամությունն ու հանձնառությունը։ Վստահ եմ, որ ձեր պաշտոնավարման հաջորդ փուլի ընթացքում Հայաստանի եւ Լիտվայի միջև բարեկամական հարաբերություններն առավել կզարգանան, իշահ մեր երկրների եւ ժողովուրդների, ասվում է ուղերձում։ Ավարտեց հորիզոնային այս թողարկումը Կարճատև դաթար, որից հետո կվերադառնանք նոր տեղեկատվությամբ։
Միացյալ Նահանգների գործող նախագահ Ջո Բայդենը հայտարարել է, որ դուրս է գալիս նախագահական ընտրությունների մրցապայքարից, որպես նախագահի թեկնածու նա կոչ արել դեմոկրատներին առաջադրել փոխնախագահ Քամալա Հարիսի թեկնածությունը։ Թեմայի շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ։ Հարցում հիմասամ ես համար լավ է թե վատ։ Դե մեզ համար կարծում եմ սա լավագույն տարբերակներից մեկն էր, անգամ եթե Քամալա Հարիսը չկարողանա հաղթել նախագահական ընտրություններում, նրա անձը հնարավորություն կտա դեմոկրատական ընտրազանգվածին մոբիլիզացնել ռեսուրսները, դեմոկրատները կգան ընտրատարածքներ եւ կքվեարկեն նաեւ խորհրդարանական ընտրություններում։ Այդ ամ մեզ համար կարեւոր է, քանի որ հայերի համար, հայկական կազմակերպությունների համար անգամ ավելի կարեւոր է կապիտոլիումը, քան Սպիտակ տունը։ Բանն այն է, որ հենց օրենսդիրների միջոցով են հայկական կազմակերպությունները ազդում Միացյալ Նահանգներում որոշումների կայացման վրա։ Իսկ փորձը ցույց է տալիս, որ ամենայն դեպս վերջին երկու տասնամյակների ընթացքում դեմոկրատ սենատորները ու կոնգրեսականները ավելի հայամետ հայացքներ ունեն, քան հանրապետական։ Դա է կարևորը, որ դեմոկրատները արդյունքում ձերբազատվեն այն հիասթափության տրամադրությունից եւ կգան ընտրատարածքներ քվեարկելու։ Երկրորդը, Քամալա Հարիսի դեպքում կարող եմ պատկերացնել, որ ոչ միայն կպահպանվի Սպիտակ տան ներկայիս քաղաքականությունը մեր տարածաշրջանում, այլ նաև այդ քաղաքականությունը իրականացնող գործող անձանցից շատերը։ Քանի որ Հայաստանի եւ վարչակազմը եւ հայկական կազմակերպությունները որոշակի փորձ ունեն Պետդեպարտամենտի բարձրաստիճան ղեկավարների հետ շփման, նրանց հետ որոշակի պայմանավորվածություն ունեն, խոսքը եւ Թոնի Բլինքենի մասին է եւ նրա տեղակալների մասին է, այն որ նրանք կարող են մնալ եւ շարունակել քաղաքականությունը մեր տարածաշրջանում, մեզ համար շատ կարևոր է։ Եվ երրորդը, բոլոր պոտենցիալ մյուս դեմոկրատ թեկնածուները մեզ համար անկանխատեսելի էին, հա։ Ու եթե Կալիֆոռնիայի նահանգապետ Նյուսոմին հաշվի չառնենք, մնացած բոլորի հետ շատ շփման, շատ քիչ եզրեր են եղել, եւ այդ իմաստով պարզ չէր, թե ինչպիսին կլինեին նրանք ԱՄՆ նախագահի պաշտոնում հաղթելու դեպքում։ Դե Քամալա Հարիսի դեպքում գոնե կարող ենք պատկերացնել, եւ այդ իմաստով նրա վարած վարելիք քաղաքականությունը գոնե ինչ որ չափով կանխատեսելի է մեզ համար։ Արդյոք իսկ ինչպիսին է Քամալա Հարիսի մոտեցումները Հայաստանի համար կարևորագույն հարցերում։ Դե նրա հրապարակային ելույթներով փոխնախագահի պաշտոնում դժվար է գնահատականներ տալ, քանի որ փոխնախագահը Ամերիկայում շատ այսպես ոչ ինքնուրույն պաշտոն է, բոլոր նրա խոսքերը առաջին անձի խոսքերն են ընդամենը, որոնք վերարտադրվում են երկրորդ անձի շուրթերով։ Այդ իմաստով ավելի կարևոր է հասկանալ, թե ինչպիսի մոտեցումներ ուներ Քամալա Հարիսը մինչ Սպիտակ տուն գալը։ Դե նախ սկսեմ դրանից, որ նա ծնվել է Կալիֆոռնիայում եւ բազմաթիվ հայեր ունեցել է շրջապատում։ Երբ նա սենատի ընտրություններում էր թեկնածությունը առաջադրվում, միշտ օգտվել է հայկական կազմակերպությունների աջակցությունից, որոնք աշխատել են նրա թիմակիցների հետ, եւ Հայդատի հանձնախումբը եւ Ամերիկայի հայկական ասամբլեան նրա թիմակիցների եւ անձամբ նրա հետ շփման որոշակի փորձ ունի։ Լինելով ԱՄՆ սենատոր, բազմիցս հանդես է եկել հայոց ցեղասպանության ճանաչման օգտին։ Լինելով Կալիֆոռնիայի գլխավոր դատախազ, հանդես է եկել իօքուտ նրա, որ ցեղասպանությունը վերապրած հայերի ժառանգները կարողանան ստանալ այդ ապահովագրական հատուցումները։ Երբ 20 թվականին պատերազմը երկրորդ Արցախյան սկսվեց, Հարիսը հանդես էր եկել հատուկ հայտարարությամբ, ընդգծելով, որ ռազմական ճանապարհը չի կարող ոչ մի դեպքում հեռանկարային լինել, եւ դիմել է ԱՄՆ վարչակազմին, կոչ անելով ամեն ինչ անել, որպեսզի բացառել Թուրքիայի միջամտությունը այդ խնդրին։ 20 թվականի նախագահական ընտրությունների ժամանակ Հայդատի հանձնախումբը այսպես 10 կետից բաղկացած ցանկ էր ներկայացրել, պարզաբանելով, թե ինչպիսին են Քամալա Հարիսի մոտեցումները այդ 10 կարևորագույն կետերի համար։ Եվ այդ 10 հարցադրումներից 5-ի դեպքում մեզ համար այդ կարևոր հարցերի Քամալա Հարիսի մոտեցումը մեզ համար բարենպաստ էր, դրական էր, 4-ի դեպքում բացասական էր եւ մի դեպքում անորոշ էր։ Այդպիսով Հայդատի հանձնախումբը մոտ 60% էր գնահատել նրա, ну, այսպես թե որքանով է նա արժանի հայերի կողմից աջակցության։
Իսկ այսօրվա այդ Կամալա Հարիսին առաջադրվելու լուրից հետո Հայդատի հանձնախումբը ընդգծել է, որ կարևոր է հասկանալ հայերի համար, արդյոք նրանք կպաշտպանեն դեմոկրատ թեկնածուին, նախ երկու հարցի վերաբերյալ նրա մոտեցումը ճշտելուց հետո. Առաջինը, արդյոք կպաշտպանի Ադրբեջանի դեմ պատժամիջոցները և արդյոք կպաշտպանի մակում հատուկ այն առաքելության գաղափարը, որի նպատակը պետք է լինի հող նախապատրաստել Արցախային հայրենիք վերադարձնելու համար։ Արդյոք իսկ ովքեր կարող են մրցել Քամալա Հարիսի թիմում փոխնախագահի պաշտոնի համար և հետաքրքիր է, թե նրանցից ով է մեզ համար ավելի ընդունելի։ Մի քանի անձի անուն է հիշատակվում, սենատոր Մարկ Քելի, տրանսպորտի նախարարի անուն է հիշատակվում, և Կարոլինայի, Պենսիլվանիայի, Կենտուկի նահանգապետերի անունը։ Եվ ընդգծեմ, որ այս ցանկում շարունակում են հիշատակել Կալիֆոռնիայի նահանգապետ Նյուսոմի անունը, ում նաև պատկերացնում էին որպես նախագահի պոտենցիալ թեկնածու։ Իհարկե, կարծում եմ, մեր շահերից կբխեր, որ Նյուսոմը, Կալիֆոռնիայի նահանգապետը, զբաղեցներ փոխնախագահի թեկնածուի այդ դերը, բայց այն հանգամանքը, որ նա նույնպես կալիֆոռնիացի է, որոշչապով նվազեցնում է նրա շանսերը, հավանաբար երկու կալիֆոռնիացի սպիտակ տանը դա շատ կլինի։ Շնորհակալություն, Արցախ։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը վճռականորեն մերժել է ՄԱԿ-ի աջակցությունը ստացող Կիպրոսը միավորելու վերածրագիրը։ Նա հաստատել է իր աջակցությունը երկու պետությունների գործարքին, որը մերժել են Կիպրոսի ներկայացուցիչները այն համարելով անիմաստ։ Էրդողանը ելույթ է ունեցել կղզու հյուսիսում տեղի ունեցած շքերթի և հանդիսավոր միջոցառումների ժամանակ նվիրված թուրքական ներխուժման 50-ամյակին։ Թուրք առաջնորդը բացառել է բանակցությունների վերսկսման հնարավորությունը, ըստ ՄԱԿ-ի այն ժամանակվա գլխավոր քարտուղար Քոֆի Անանի ծրագրի, որն առաջարկել էր ստեղծել Կիպրոսի Միացյալ Հանրապետություն երկու պետությունների դաշնության հիման վրա։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարում։ Ջո Բայդենը հայտարարել է, որ հանում է իր թեկնածությունը ԱՄՆ նախագահական ընտրություններից։ Այս մասին հաղորդագրություն է հրապարակվել երեք նրա X սոցիալական ցանցում։ Երկրի ներկայիս նախագահն ընդգծել է, որ այս որոշումը կայացրել է ելնելով դեմոկրատական կուսակցության և ընդհանուր առմամբ Ամերիկայի Միացյալ Նահանգների շահերից։ Բայդենը խոստացել է հաջորդ շաբաթ դիմել ժողովրդին և մանրամասներ հայտնել։ Նա հավելել է, որ կկենտրոնանա իր նախագահական պարտականությունների կատարման վրա իր ընթացիկ ժամկետի մնացած ժամանակահատվածում։ Բայդենը, որպես իրեն փոխարինող, առաջարկել է փոխնախագահ Կամալա Հարիսին, հայտնելով, որ լիարժեք աջակցում է նրան։ Բայդենի հայտարարությունից հետո CNN-ի հետ հեռախոսազրույցում Թրամփը Բայդենին բնութագրել է որպես երկրի պատմության մեջ ամենավատ նախագահը, միաժամանակ նշելով, որ Կամալա Հարիսին ավելի հեշտ կլինի հաղթել։ Փոխնախագահ Կամալա Հարիսը հայտնել է, որ իր համար պատիվ է ստանալ նախագահ Ջո Բայդենի հավանությունը և մտադիր է վաստակել և հաղթել ընդունելով դեմոկրատական կուսակցության նախագահի թեկնածությունը։ Անցած գիշեր Ռուսաստանի հակաօդային պաշտպանության ուժերը Ռուսաստանի դաշնության մի քանի շրջաների վրա խոցել են ուկրաինական 75 անոթ հաճու թռչող սարքեր։ Դրանցից 17-ը ոչնչացվել է Սև և Ազովի ծովերի վրա։ Այս մասին առավոտյան հայտնել է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Հերթապահ հակաօդային պաշտպանության համակարգերը որսացել և ոչնչացրել են 47 անոթ հաճու թռչող սարք Ռոստովի, Բելգորոդի, Վորոնեժի, Սմոլենսկի շրջանների և 8-ը Կրասնոդարի երկրամասի վրա, ինչպես նաև 17 անոթ հաճու թռչող Սակ Սև և Ազովի ծովերի ջրերի վրա, ասում է հաղորդագրության մեջ։ Տուապսեի նավթավերամշակման գործարանում ուկրաինական անոթ հաճու թռչող սարքի բեկորների անկման հետևանքով հրդեհ է բռնկվել և վնասվել ենթակառուցվածքները, հայտնում է Կրասնոդարի երկրամասի օպերատիվ շտաբը։ Իսրայելի հակաօդային պաշտպանությունը երեք որսացել է Եմենից արձակված երկիր-երկիր հրթիռը, հայտնում է Ռոյթերսը, վկայակոչելով Իսրայելի պաշտպանության բանակի մամուլի ծառայությունը։ Եմենի հութիները միջդեռ հայտարարել են, որ իրենք մի քանի հրթիռային հարձակում են իրականացրել Իսրայելի կարմիր ծովի Էլ-Յատ հանգստավայրի վրա։ Նախորդին Իսրայելը ավիահարվածներ էր հասցրել Եմենի նավահանգստին, որը գտնվում էր հութիների վերահսկողության տակ, խմբավորման կողմից արձակված անոթ հաճու թռչող սարքերի կողմից Թել Ավիվի վրա հարձակումից մեկ օր անց։ Իսրայելի վարչապետը ավիահարվածներն անվանել է հարձակման ուղղակի պատասխան։ ԱՄՆ զինված ուժերը կարմիր ծովում ոչնչացրել են Եմենի հութիների 4 անոթ հաճու վերգետնա նավեր, հայտնում է ԱՄՆ կենտրոնական հրամանատարությունը։ Նշվում է, որ հութիների նավերը ուղղակի վտանգ են ներկայացնում ԱՄՆ-ի և կոալիցիայի, ինչպես նաև տարածաշրջանի առևտրային նավերի համար։
Իսրայելը պատվիրակություն կուղարկի կատար Համաս շարժման հետ պատաններին ազատ արձակելու շուրջ անուղակի բանակցությունների նոր փուլ սկսելու համար, այս մասին 3 երեկոյան հատնել է ԴՓԱԿ-գործակալությունը։ Պատվիրակությունը կատարի մայրաքաղաք Դոհա կմեկնի 5-7 օրը հուլիսի 25-ին։ Այն կգլխավորի Իսրայելի հետախուզական Մոսադ գործակալության տնօրեն Դեյվիդ Բարնեան։ Պատվիրակություն ուղարկելու որոշումը կայացրել է Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուին իր մերձավոր խորհրդականների հետ մի քանի ժամ տևած խորհրդակցությունից հետո, հայտնում են լրատվամիջոցները։ Ըստ ԴՊԱ-ի, Բարնեան պետք է անցած շաբաթ թռչեր կատար, սակայն նրա ուղևորությունը հետաձգվել է։ Հաղորդվել է նաև, որ ԱՄՆ կենտրոնական հետախուզական վարչության ղեկավար Ուիլյամ Բերնսը կմեկնի Դոհա մասնակցելու Գազայի հատվածում հրադադարի և պատանդների ազատ արձակման շուրջ բանակցություններին։ Կատարի և ԱՄՆ-ը Եգիպտոսի հետ միասին հանդես են գալիս որպես միջնորդ այս բանակցություններում։ Բանգլադեշի բարձրագույն դատարանը Չեղյալը հայտարարել պետական հատվածում աշխատատեղերի քվոտաների մեծ մասը, որոնք առաջացրել էին համատարած անկարգություններ ողջ երկրում, որոնց հետևանքով զոհվել է ավելի քան 100 մարդ։ Հանրային հատվածում աշխատատեղերի 1/3 վերապահված էր 1971 թվականին Պակիստանից անկախության պատերազմի վետերանների հարազատներին, սակայն դատարանն այժմ որոշում է կայացրել, որ տեղերի միայն 5% կարող է վերապահվել նրանց։ Համաձայն գերագույն դատարանի որոշման, պետական հատվածի աշխատատեղերի 93%-ը պետք է զբաղեցնեն մասնագիտական համապատասխանություն ունեցող մարդիկ, 5%-ը վերապահված է հեղափոխական պատերազմի վետերանի ընտանիքների անդամներին և ևս 2%-ը էթնիկ փոքրամասնությունների անդամներին կամ հաշմանդամներին։ Ալլա Ղալաչյան, Հորիզոն։ Նախորդ շաբաթ Երևանում կրկին խնդիրներ են առաջացրել անձրևատար համակարգերը, այսօր ջրահեռացման և մայրաքաղաքի այլ խնդիրների մասին մանրամասն զեկուցվել է Երևանի քաղաքապետին հերթական գործակարգավարական նիստի ընթացքում։ Վերջին շաբաթվա անձրևների պատճառով Երևանի ստորգետնյա կամրջային հատվածներ, անգամ Երևանի մետրոպոլիտեն էին ներթափանցել անձրևից առաջացած մակերևութային ջրեր։ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանի հանձնարարությամբ Երևան քաղաքում իրականացվել են հեղեղատար համակարգերի ստուգման աշխատանքներ, որից հետո արձանագրվել է, որ անհրաժեշտ է մայրաքաղաքը համալրել նոր համակարգերով։ Բակային տարածներում հեղեղատար համակարգը ենթարկվել է ֆիզիկական միջամտության տարբեր տարիների ընթացքում և գործում է գրեթե 40%-ով։ Բազմաբնական շենքերը սպասարկող բակային տարածներում այդ հեղեղատար համակարգը մեծամասամբ գրեթե չի գործում։ Մնացած թաղամասերում հեղեղատար համակարգի, որտեղ գոյություն չունի ընդհանրապես, կազմում է 18.8 կիլոմետր, 29 հասցեներում մայրաքաղաքի տարբեր վարչական շրջաններում բացակայում է հեղեղատար համակարգը և որի կառուցման անհրաժեշտությունը կա։ Կամո Արեյանի խոսքով մնացած 7.2 կիլոմետրը բաժին է ընկնում այն հատվածներին, որտեղ հեղեղատար համակարգ կա, սակայն ֆիզիկական խնդրի պատճառով ենթակա է վերակառուցման։ Բան քաղաքապետ, այն մեծ փաթեթի հետ, որը 2 շաբաթ առաջ ձեր ստորագրությամբ ներկայացվեց կառավարություն, ջրամատակարարման ջրահեռացման համակարգում մայրաքաղաքի ամենահրատապ և հեռանկարային խնդիրները, այս ցանկում ներառված են նաև սա։ Մյուս կողմից, պարոն քաղաքապետ, մոտ 28 կիլոմետր հեղեղատար համակարգ կառուցվել է ճանապարհաշինության ծրագրերի ընթացքում, նոր ճանապարհների կառուցման ընթացքում։ Ներկայացված խնդիրները ամփոփելով Երևանի քաղաքապետի խորհրդականը նշել է, որ քաղաքապետի հանձնարարությամբ այս փաթեթը ֆինանսական գնահատականների հետ միասին կուղարկվի և բյուջետային, և միջնաժամկետ ծախսային ծրագրերին։ Երևանի համար մեկ այլ կարևոր հարց է կանաչապատումը։ Կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանության հոգի տնօրեն Արմեն Բեգոյանը նիստի ընթացքում զեկուցել է Երևանի կանաչապատման մասին և հայտնել, որ ձեռք են բերվել ավելի քան 15,000 տնկի, որից 7,300-ը ներկրվել է, իսկ 8,000-ը աճել ֆել Հայաստանում։ Մի բանա է, որ մենք գնում ենք պատրաստի տնկիներ եւ վճարում ենք 150-200 եվրո, մի բանա է, որ մենք գնում ենք շատ փոքրիկ տնկիներ եւ վճարում ենք այնց տասնյակ անգամներ պակաս, բայց վստահ ենք, որ լաբորատոր որոշակի, այսպես ասած, սերտիֆիկացում անցած, հիվանդությունների տեսանկյունից ապահովագրված եւ մյուս բոլոր այս իր հետ եկող դրական կողմերով տնկիներ ենք աճեցնում եւ այստեղ շատ կարեւոր է, որ
Եթե ինչ-որ մի փուլում մենք այդ լաբորատոր կարողությունները ինքներս կարող ենք զարգացնել, ես շատ ուրախ կլինեմ, բայց կարծում եմ այս այն կետն է, այսինքն այդ էլ ապագայի խնդիր, որպես դնենք մեր առջև, բայց ես այնուամենայնիվ կարծում եմ, որ մենք նվազագույնը պետք է որ այս մակարդակում վստահ լինենք, որ այդ փոքրիկ տնկիները իրենք առողջ են, իրենք համապատասխանելու են այն սպասելիքներին, որոնք որ մենք ունենալու ենք ապագայում։ Շարունակելով զեկույցը, Արմեն Բեգոյանը ներկայացրել է Երևանի փողոցներում իրականացված ծառերի տնկումների աշխատանքները, ինչպես նաև մանրամասնել Մաշտոցի պողոտայում ծառերի մասսայական չորացման պատճառը։ Տեղադրված ծառերը տեղադրման պահին և դրան հաջորդող ամիսներին եղել են բավականին լավ վիճակում, այնուհետև սոցիալական ցանցերում որոշ բլոգերների կողմից մենք տեսել ենք կողմնակի ֆիզիկական միջամտության դեպքեր, որոնցով վնասում էին ծառատեսակները։ Այդ հարցով դիմել էինք նաև իրավապահ մարմիններին, ընդհանում է նախաքննություն, ինչպես նաև բազմիցս երևանցիները զգուշացրել են մեր աշխատակիցներին, որ մեր աշխատանքային ժամերից հետո երեկոյան ժամերին ինչ որ անձանց կողմից ինչ որ հեղուկներ են լցվում Մաշտոցի պողոտայում արգասոսիների տակ։ Արմեն Բեգոյանը նաև հավելել է, որ Երևան քաղաքը վնաս չի կրել ծառերի չորացման հետևանքով, քանի որ տնկանյութերը ունեն 1 տարվա երաշխիք։ Ուստի նույն կազմակերպությունը վնասված տնկիների քանակով կրկին մատակարարել է և չորացածները փոխվել են նորերով։ Զվարթ Ղազարյան, Հորիզոն։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը հերթական հայտարարությունն է տարածել։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը տեղեկացնում է, որ պլանային աշխատանքներ իրականացնելու նպատակով հուլիսի 23-ին ժամը 9:30-ից մինչև ժամը 17-ը կդադարեցվի Գեղարքունիքի մարզի Մարտունի քաղաքի Նարեկացու Գետապնյա փողոցների և Հարակից թաղամասերի գազասպարողների, ժամը 10-ից մինչև ժամը 18-ը Կոտայքի մարզի Չարենցավան քաղաքի առաջին և երկրորդ թաղամասերի գազասպարողների, ժամը 11-ից մինչև ժամը 18-ը Եղվարդ քաղաքի Շիրակի Կնունյաց փողոցների մի հատվածի գազասպարողների գազամատակարարումը։ Պլանային աշխատանքներ Երևան Արմավիր Մայրուղային գազ Ատարի կապիտալ նորոգում իրականացելու նպատակով հուլիսի 23-ին ժամը 9-ից մինչև հուլիսի 24-ը ժամը 21-ը կդադարեցվի Արարատի մարզի Մասիս քաղաքի Այնթափ, Նորխարբերդ, Մարմարաշեն, Նոր Կյուրին, Ջրահովի, Սիս, Սիփանիկ, Նորամարգ, Նորաբաց, Սայատնովա, Զորակ, Նիզամի, Դաշտավան, Դարակերտ, Դարփնիկ, Ղուկասավան բնակավայրերի գազասպարողների Freeway Express ընկերության Աշոտ Միրզոյան ԱՁ, Արտակ ԱԿ, Արմ Գազ, AGGIL, Ելմար, Լիգա, Ճերմակ Երամ, Մոլիան, Էտրո, Չարմ, Էսկավի գազ, Գաստոպ, Ֆայեր գազ, Սարանդ, Արդ Թամ, Հովան Լիան, Շահումյան գազ ընկերությունների, ԱԳԼՃԿ-ների, Մետեքսիմ, Grand Master, International Massis Tobacco MV, Paper Trading, Hypernova, Արհովշին, Variant Group, ASKE Group ընկերությունների, Diatomit ընկերության և Հարակից տարբեր նշանակության հանրային գազամակերպությունների գազամատակարարումը։ Հուլիսի 24-ին ժամը 9-ից մինչև ժամը 18-ը կդադարեցվի Գեղարքունիքի մարզի Գավառ քաղաքի Ազատության, Դեմիրճան, Զորավար Անդրանիկի, Արծունի եղբայրներ Դաշտոյան, Կաբելագորսներին, Ալբանդյան, Բոշնա Աղյան, Պետրովի փողոցների, Հացարատ թաղամասի, Գանձակ և Ծաղկաշեն բնակավայրերի գազասպարողների, ժամը 10-ից մինչև ժամը 15-ը Տավուշի մարզի Նոյեմբերյան քաղաքի Բերդհասար փողոցի և Թեղուտ բնակավայրի 11-րդ փողոցի գազասպարողների, ժամը 10-ից մինչև ժամը 14-ը Լոռու մարզի Մարգահովիտ բնակավայրի գազասպարողների և Հարակից տարբեր նշանակության հանրային գազամակերպությունների գազամատակարարումը։ Ընկերությունը հայցում է գազասպարողների ներողամտությունը և խնդրում պահպանել անվտանգության պահանջները։ Գազամատակարարման դադարեցումների մասին տեղեկատվություն ստանալու համար բաժանորդագրվեք Գազպրոմ Արմենիա ընկերության Telegram-ի ալիքին։ Այսքանը Հորիզոնի գլխավոր թողարկումը ժամը 22-ին է, կհանդիպենք առայժմ։